սանավիացիոն ծառայությունով հիվանդին տեղափոխում ենք Էրեբունի բժշկական կենտրոն, վիճակը գտնվում է ծայրահեղ ծանր, գանգուղեղային վնասվածք, թոքերի ծանրագույն սալջարդ, ծանր շնչական անբավարարություն, կոնքի կոտրվածք, սրունքների կոտրվածք, ծայրահեղ ծանր, բոլոր դեղորայքային միջամտություններն արել ենք, փորձում ենք պատրաստվել էվակուացնելու։ Ամեն միջոցներ, ամեն ջանքեր անենք, որպեսզի հասցնենք ու կարողանանք կազմակերպել բուժապահումը ավելի մանրամասն, ավելի լայնամասշտաբ մակարդակով։ Հանգիստ հաշվով։ Զգուշ։ Զգուշ։ Վերև հանելու պետք է, նայեք, դոկտոր ջան։ Չէ, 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 չէ։ Տոքսի կողի քաշեք տվեք։ Դոկտոր, երկու հատ չի հանում։ Սանավիացիայի ուղղաթիռը քիչ առաջ Էրեբունի բժշկական կենտրոն տեղափոխեց Շիրակի մարզում խոշոր վթարի հետևանքով տուժածներից մեկին։ Մեր տեղեկություններով տուժածը երիտասարդ կին է։ Ընդհանուր առմամբ այսօր Շիրակի մարզում տեղի ունեցած խոշոր ավտովթարից 6 մարդ է մահացել, որոնցից երկուսը երեխաներ են։ Եվս 3 երեխայի տեղափոխել են Երևանյան բժշկական կենտրոն։ Այս կնոջ առողջական վիճակը մեր տեղեկություններով այս պահին գնահատվում է ծայրահեղ ծանր։